Հանրակրթական դպրոցի 9-րդ դասարանում ավարտական քննություններից երկուսը, հայոց լեզու և մաթեմատիկա առարկաներից, կանցկացվեն կենտրոնացված, գնահատման և թեստավորման կենտրոնի հաստատած քննական կենտրոններում։ Իսկ բնագիտություն առարկայի քննությունը ԳԹԿ թեստերի միջոցով կանցկացվի վերջին անգամ։ Կենտրոնացվածը բավական նման է միասնական քննությանը։ Տվյալ տարածաշրջանի կամ տվյալ հատվածի 9-րդ դասարանի շրջանավարտները հավաքվում են մի դպրոց և հանձնում են մի դպրոց։ Եվ քննության ժամանակ, եթե կարելի ասել, իրենց ուսուցիչները չեն լինում կազմակերպիչները, իրենց ուսուցիչները չեն լինում նաև ստուգողները։ Կենտրոնացված քննությունների առաջին փորձը 2019-ին էր, միայն հայերենից։ Հիմա ավելացել է մաթեմատիկան։ Մենք անընդհատ ասում ենք այն մարդիկ, ովքեր որ դասավանդել են սովորողներին, կուզենայինք, որ քննությունը իրենք չվերցնեն։ Աստիճանաբար երևի գնանք դրան։ Սովորողների կարծիքները կենտրոնացված քննությունների մասին տարբեր են։ Նրանք, ովքեր այդ փորձն արդեն ունեն, համեմատում են իրենց դպրոցում անցկացվող քննությունների հետ։ Մյուսները պատրաստվում են լավագույնս դրսևորել գիտելիքները։ Կենտրոնացված քննությունները մեր համար ընդհանրապես դժվարություն չի։ Մենք ամեն ինչին պատրաստ ենք, նույնիսկ պատրաստ ենք այլ դպրոցում տալ քննությունները։ Իսկ թվումա 9-րդ դասարանում դրա անհրաժեշտությունը չկար, մենք դեռ փոքր ենք ի տարբերություն 12-րդ դասարանցիների, բայց ամեն դեպքում պատրաստ ենք դրան։ Բոլորով վստահենք մեր վրա, մեր ուսուցիչները նենց են արել, որ կարող ենք էլի հաստատ առանց պրոբլեմի հասնել ու հետո ապակայում լավ ինստիտուտներ ընդունում ենք։ Հիմնականում տարբերությունները այսպես ասած քիչ էին, որովհետև միայն կարելի ասել հսկիչներն էին ուրիշ, բայց ընդհանրապես դա ոնց որ սովորական քննություն լիներ։ Որ պատրաստվել էր, կարող էր հանձնել քննությունը հեշտությամբ։ Միանշանակ դրան ավելի լուրջ էինք վերաբերվում, ավելի խիստ էր, ավելի լուրջ էր ամեն ինչ։ Կարծում եմ այնքանով է լավ, որ մեզ համար փոքրինչ փորձ է դառնում, և հետագա քննություններին արդեն բուհական ավելի հեշտ է լինում։ Հիմնական դպրոցի գրեթե 34,000 շրջանավարտի գիտելիքները կստուգվեն 269 քննական կենտրոնում։ Դրանք կլինեն յուրաքանչյուր քաղաքում ու նաև որոշ գյուղերում։ Ի դեպ, միասնական քննությունները անցկացվելու են ընդամենը 41 քննական կենտրոնում։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները կարող են քննությունը հանձնել կենտրոնացված կամ իրենց դպրոցներում։ Մտավոր զարգացման խանգարում ունեցող երեխաները կարող են չմասնակցել քննություններին և ստանալ միայն ավարտական փաստաթուղթ առանց քննական գնահատականների։ Ունենք երեխա, որը հիվանդանոցում է, ծանր կարելի ասել հիվանդության, բնականաբար նախարարությունը ընդառաջել է, և այդ երեխայի համար մենք առանձին թեստ ենք ուղարկելու, և դպրոցը քննությունը կազմակերպելու է հիվանդանոցում։ Ինչ վերաբերում է ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն և աշխարհագրություն առարկաներից թեստային քննությանը սովորողի ընտրությամբ, կարգում փոփոխություն է կատարվել, և արդեն հաջորդ տարվանից քննությունը կլինի լաբորատոր փորձերի հիման վրա բանավոր։ Մնացած առարկաներից քննությունները արդեն մի քանի տարի է բանավոր են։ Աննա Զախարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։